Մոսկվան հաստատում է, Կիևի որոշ պաշտոնյաներ հերքում են, թե Լուգանսկը ամբողջությամբ ռուսների վերահսկողության տակ է։ Շրջանային ռազմական վարչակազմի ղեկավար Սերգեյ Գայդայը վստահեցնում է, ռուսական բանակին դեռ չի հաջողվել գրավել ամբողջ շրջանը, ըստ նրա մի քանի քաղաքների մատույցներում մարտերը շարունակվում են։ Ռուսները փորձում են ճեղքել մեր պաշտպանությունը, բայց մինչև հիմա ոչինչ չի ստացվել։ Նրանք արդեն հայտնել են, թե գրավել են ամբողջ Լուգանսկը, բայց դա ճիշտ չէ։ Ուկրաինացի զինվորականները դիմադրում են, զուգահեռ պաշտպանության նոր գիծն են ամրացնում։ Գայդայը միակն է, որ այսպիսի հայտարարություն է արել։ Պաշտոնական Կիևը չի արձագանքում Ռուսաստանի պաշտպանության նախարարության հայտնած տեղեկությանը, թե ազատագրված է Լուգանսկի ինքնահռչակ հանրապետությունը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարը անձամբ է զեկուցել Վլադիմիր Պուտինին։ Հունիսի 3-ին Լուգանսկը ամբողջությամբ իրենց վերահսկողության տակ է անցել։ Սևերոդոնեցկը և Լիսիչանսկը Լուգանսկի վերջին երկու շրջաններն էին, որ ուկրաինական զորքի ձեռքում էին մինչև 3։ Լիսիչանսկի համար մղվող մարտերում և Սևերոդոնեցկում շրջափակվել և ոչնչացվել է 5,469 ուկրաինացի զինվոր, ինչպես նաև 12 ինքնաթիռ, 6 զենիթահրթիռային համակարգ և 39 տանկ։ Շնորհավորանքներ սու երախտիկի խոսքեր ես Լուգանսկի երկրորդ բանակային կորպուսի մարտիկներին։ Գիտեմ, նրանք գրագետ են գործել։ Բարի բուն իմաստով հերոսաբար կռիվ են տվել հայրենի հողը ազատագրելու համար։ Ինքնահռչակ հանրապետության ղեկավարը ևս շնորհավորական ուղերձ է հղել իր ժողովրդին, հայտնելով, որ 8 տարի անց ազատագրվել է Լուգանսկը։ При поддержке вооруженных сил России. Մեր զորքերը ռուսական զինված ուժերի աջակցությամբ ազատագրեցին Լիսիչանսկ քաղաքը, դրանով ավարտին հասցնելով Լուգանսկի ազատագրումը։ Ուկրաինացի նեոնացիստները, որոնք եկել էին մեր երկիր սպանելու և թալանելու համար, պարտված են։ Մարտերը ծանր ու արյունալի էին, բայց հաղթանակը կրկին մերն է։ Ուկրաինայի նախագահը նոր կամավորներ է հրավիրում մարտի դաշտ։ Զելենսկին խոստանում է, հաղթանակը ուկրաինացիներինն է լինելու։ Ոնի վտրատելի բիլշը 35,000 Ռուսները ավելի քան 35,000 զինվոր են կորցրել աշխարհում բոլորի և վստահ եմ, Ռուսաստանում ապրող խելացի մարդկանց համար էլ է պարզ, որ Ուկրաինան հաղթելու է։ Դա միայն ժամանակակից զենքի հարց է, որը մենք անպայման կստանանք։ Մոսկվան պնդում է, հենց այդ ժամանակակից զենքերով էլ ուկրաինացիները նախորեին թիրախավորել էին Ռուսաստանի Կուրսկ և Բելգորոդ շրջանները, ռուսական հոպը կարողացել էր որսալ գրեթե բոլոր հրթիռները, սակայն դրանցից մեկի բեկորներն ընկել էին բնակելի շենքի վրա, 3 մարդ էր զոհվել։ Հասմիկ Սերոփյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։